ազգային աշխարհով մեկ սփռված մշակույթի ներկայացուցիչները հավաքվել են մի դահլիճում։ Եվ մշակույթը մեր ազգի միավորող մեծագույն գործոններից մեկն է, մեր դիմագիծը ձևավորող և ներկայացնողն է նաև աշխարհում։ Եվ այս առումով, սիրելի բարեկամներ, մեծ դեր նշանակություն ունի այսօրվա միջոցառումը յուրաքանչյուր հայորդու համար։ Եվ հույսում եմ, որ շատերը դիտում են այս միջոցառումը իրենց հեռուստաէկրաններից։ Եվ այսօր հավաքվելով իհարկե և մեր անցած այս ժամանակաշրջանում ծանր օրեր տեսած մեր ազգային հոգու համար մեծ կարիք կա ոգեշնչման, զորացման, այս ծանր ոգեվիճակից դուրս գալու, ոտքի կանգնելու, քայլելու առաջ։ Մեր ազգը բազում նեղություններ ու ցավեր է տեսել, բայց միշտ հարել է, հարել է և ոտքի է կանգնել։ Եվ Աստծո բազմաշնորհ իր անձերով բերել է համաշխարհային և գիտությանը և մշակույթին մեծագույն պարգևներ և պտուղներ և այսօր էլ շարունակում է։ Այսօր մեր այս հանդիպումը միմյանց նաև ամփոփում է անցած տարվա առաջընթացի նորանոր մեր ազգային մշակույթային և այլ ձեռքբերումների։ Եվ ինչպես ամեն բան, ամեն բարի շնոր հոսում է Աստծուց, ամեն հաջողություն պարգևում է Աստված, ես այսօրը կուզենայի դիմել երկնային Տիրոջը, ձեզ էլ միասին, հայցելով իրենից օրհնություն այս միջոցառման համար, թողի այս միջոցառումը իր արդյունավետորեն իր բարի պտուղները բերի մեր ազգի, մեր հայրենակիցների, հոգիների, մտքերի համար։ Եկեք մի պահ բոլորս որդի կանգնենք։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցիանում քո, Եկեսցե արքայություն քո, Եղեցին կամ քո, որպես երկինս և երկրի, Հսհաց մեր հանապազորդ, Տուր մեզ այսօր և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մեր ոս պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյաս ուսիչար է, զիքոյ արկայություն, և զորություն, և պար հավիթյանս ամմեն։ Ըս գործը ձեռաց մերոց ուղի գարամեստեր, և ըս գործը ձեռաց մերոց հաջողամեստեր ամմեն։